Սկզբում Աստված ստեղծեց երկինքն ու երկիրը։ Եվ երկիրն անձև ու դատարկ էր։ Եվ խավար կար անդունդի վրա։ Եվ Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Եվ Աստված ասաց՝ լույս լինի։ Եվ լույս եղավ։ Եվ արարվեցին երկինքն ու երկիրը, և նրանց բոլոր զորքը։ Եվ Տեր Աստվածը հողի փոշուց շինեց մարդուն, և նրա ռունգների մեջ կենդանության շունչ փչեց։ Աստված ստեղծեց տղամարդուն և կնոջը իր նմանությամբ։ Եվ Աստված նայեց այն ամենին, ինչ արել էր, և տեսավ, որ բարի էր։ Շապատն է շարունակ աշխատում է մի հուշ գաղտնի նախագծի վրա։ Տեսնես ինչ է նադակցունում ինձանից, հա? Ավոչ, անվոգորում 2-3-3 նյութը վերջացել է, առանց դրա ես չեմ կարող ավարտին հասնել իմ գյուտը։ Հայրիկ, կարող եմ ինչ-որ բանով օգնել, մինչև վերադառնաս։ Ավոչ, եւ հիշիր, Քրիս, չմտնես լաբորատորիա։ Պարզ է։ Այո, սր։ Լավ, շատ լավ, ես պետք է գնամ։ Նայեք, հայրիկը դուրը բաց է թողել, ավելի լավ է ստուգենք արդյոք ամեն ինչ լավ է։ Իմ սկաներները ցույց են տալիս, որ սա ռեակտիվ թռչող սարք է, միայն ավելի կոմպակտ և արդյունավետ, քան նախորդները։ Չեմ կարծում, որ դա քեզ կվնասի, միգուցե փորձես։ Քրիս, չանես, դու պետք է հնազանդվես հայրիկի։ Հանգստացիր, Գիզմո, ոչինչ չի պատահի։ Գնայի, ոչ մի խնդիր չկա, ես իմ այն տեղը կդնամ և… Մենք չենք կարող այս ամենը կարգի բերել, մինչև հայրիկի վերադարձը։ Ինչու մենք, Քրիս, չէ որ դու չհնազանդվեցիր հայրիկիտ։ Գիրգրոց, Գիրգրոց, դու շատ անհարմար ժամանակ ես։ Ես տանում եմ ձեզ մի տեղ և մի ժամանակ, երբ անհնազանդությունը կործանեց աշխարհը։ Ահա…
Ես, որտեղ ենք մենք? Չեմ կարողանում որոշել ժամանակը կամ մեր գտնվելու վայրը։ Մի վախեցեք, այստեղ ձեզ ոչինչ չի պատահի։ Իմ անունը Միքայել է, դուք երկնքում եք։ Այն Աստծո լավագույն պարգևն է, որ նա խոստացել է իր բոլոր զավակներին։ Հիանալի է։ Այդ ինչ շեփորի ձայն է։ Ես չգիտեմ։ Ես Աստծո կատարյալ ստեղծագործությունն եմ։ Եվ ես պետք է բարձր լինեմ ողջ արջագործությունից։ Առաջ։ Արուսակ, եկ Միքայել, ծառայիր ինձ և հաղթիր ինձ հետ, կամ ճաշակիր հավերժական պարտությունը։ Ես չեմ վախենում քեզանից, Արուսակ, քանի որ ծառայում եմ Տիրոջը։ Ափսոս։ Վախենում եմ նայել։ Մեղք ես գործել Տիրոջ առջև, և դրա համար պետք է վտարվես։ Օգնեք ինձ, ես կպարգևատրեմ ձեզ ավելի, քան կարող եք երազել։ Ինչպես վայր ընկար երկնքից, ով առավոտը ծակող Արուսյակ։ Կտրվեցիր գետինն ընկար, ով ազգերը թուլացնող, դու դժող քեզ իջել,
անդունդի խորքերը։ Ինչու՞ն այդպես վարվեց։ Նա մտածում էր, որ կարող էր Աստծո նման լինել։ Որտեղ ենք հիմա։ Մենք դեռ երկնքում ենք։ Մենք կոչում ենք այս վայրը Եդեմ։ Ես Ադամն եմ։ Իսկ իմ անունը Եվա է։ Պս, ինչու են նրանք առանց ակուստի։ Չգիտեմ, ուղղակի ուշադրություն մի դարձրու։ Լավ, հասկացա։ Երբ ես անվանում էի կենդանիներին, որոնց Աստված դրեց այստեղ մեզ համար, երևի բաց թողեցի ձեզ։ Ես Քրիսն եմ։ Իսկ ես Ջոյն եմ։ Իսկ ես… Ոչ, ոչ, սպասիր, ես հիմա մի բան կմտածեմ։ Դու… Ես կհուշեմ քեզ, ես Գիզմոն եմ։ Գիզմո, հիանալի է։ Գիզմո է սա։ Այո, ճիշտ է։ Ինչու նա չկերավ մեզ։ Իսկ ինչու պետք է ուտեր։ Չէ որ վայրի կենդանիները այդպես են անում։ Ոչ այստեղ Եդեմում։ Աստված լցրել է այս վայրը շատ հրաշալիքներով։ Եկեք ձեզ ցույց տանք։ Այստեղից դուք կարող եք տեսնել Եդեմի 4 մեծ գետերը։ Օ, այո, Տիգրիսը, Եփրատը, Փիսոնը եւ Գեհոնը։ Ինչպես իմացար դրանց անունները։ Դե նա ճշտրահեցի։ Օ, դու, որ ստեղծեցիր այս մեծ դիեզերքը։ Ո, դես, թե ինչպես եմ քայլ առ քայլ կործանելու քո փառավոր գործը։ Ես Կիրը կլինի իմ նոր տիրույթը։ Արդեն 5-րդ մրգային կոկտեյլն է, որ Գիզմոն պատրաստել է ինձ համար։ Ինչու՞ տանը ուտելիքն այսքան համեղ չէ։ Կոնսերվանտներ չկան։ Աստված ամեն ինչ տվել է մեզ այստեղ պարտեզում։ Մենք կարող ենք վայելել այս ամենը, քանի դեռ չենք կերել բարու և չարի գիտության ծառից։ Ինչու՞ չի կարելի ուտել այս ծառից։ Աստված ինձ այդպես ասաց։ Նա միայն լավագույնն է ցանկանում մեզ համար։ Մենք անում ենք այն ամենը, ինչ նա խնդրում է։ Հակառակ դեպքում մենք կլինեինք… Անհնազանդ։ Եվ հիշիր, Քրիս, չմտնես լաբորատորիա։ Այո, անհնազանդ, դա է ճիշտ բառը։ Եկեք, մենք ցույց կտանք ձեզ մեր սիրելի ջրվեժը։ Մի անհանգստացիր, քո հայրիկը կմոռանա այդ ամենը։ Հրաշալի օրներ, Երանի միշտ այստեղ մնայինք։ Ջոյ, հիշում ես այն հրեշտակին, որ մենք տեսանք երկնքում։ Այն վատ հրեշտակին, նա այստեղ է, Եդեմում, և կարծում եմ նա կարող է փոխել իր կերպարանքը։ Հնարավոր չէ, Քրիս, հիշում ես, նա կրակի ընդունդը ընկավ, քեզ ուղակի թվացել է։ Հենց դա էլ անհանգստացնում է ինձ։
Զգուշ եղիր քո ընտրության մեջ։ Ինչ է նկատի ունես։ Աստված իսկապես ասաց, դուք չեք կարող ուտել պարտեզի բոլոր ծառերից։ Մենք կարող ենք ուտել պարտեզի բոլոր ծառերից, բայց Աստված ասաց այն ծառի պտղի մասին, որը պարտեզի մեջ տեղում է, չուտեք դրանից և չդիպչեք դրան, որ չմահանաք։ Ոչ, դուք չեք մեռնի, որովհետև Աստված գիտի, որ այն օրը, երբ ուտեք դրանից, ձեր աչքերը կբացվեն և Աստծո պես կլինեք բարին և չարը իմացող։ Տեսար, դու դիպար պտղի և չմահացար։ Եվա, ինչ է պատահել։ Ես զգում եմ ամեն ինչ։ Աստված ասաց մեզ, որ… Ես գիտեմ, Ադամ, գիտեմ։ Ինչեր։ Դու ուշգին փոթորիկ է լինելու։ Ավելի լավ է Ադամին և Եվային գտնենք։ Դու, ես գիտեի։ Մենք չենք վախենում քեզանից։ Ինչու պետք է վախենակ։ Չէ որ ես ընդամենը ցանկանում եմ օգնել, որ օգտագործեք ձեր ամբողջ ներուժը։ Նայեք և սովորեք։ Հետևեք ինձ և կունենաք այն ամենը, ինչ ցանկանաք։ Մարդիկ, դուք կարող եք լինել ձեր կյանքի տերերը։ Ոչ, դու չես ցանկանում, որ մենք տերեր լինենք, դու ուզում ես, որ մենք ստրուկներ լինենք, քո ստրուկներ։ Մարդիկ, նրանք այնքան պարզամիտ են։ Ադամ, որտեղ ես? Ես լսեցի քո ձայնը պարտեզում և վախեցա, որովհետև մերկ էի և թաքնվեցի։ Ով ասաց քեզ, որ մերկ ես? Արդյոք կերար այն ծառից, որի համար քեզ պատվիրեցի, որ նրանից չուտես։ Այն կինը, որ ինձ տվեցիր, նա ինձ տվեց այդ ծառից, և ես կերա։ Այս ինչ արեցիր։ Օձը ինձ խաբեց, և ես կերա։ Որովհետև արեցիր սա, դու անիցված ես ավելի քան բոլոր կենդանիները և ավելի քան դաշտի գազանները, դու կսողաս փորիդ վրա և հող կուտես քո կյանքի բոլոր բորերում։ Եվ դու թշնամի կլինես կնոջ հետ, և նրա բոլոր սերունդների հետ, և կգա մեկը, ով կջախջախի քո գլուխը, իսկ դու կխայթես նրա կրունկը։ Ադամ, Եվա, սպասեք մեզ։ Արյուտը, պիսիկ։ Իմ սկաներները ցույց են տալիս, որ նա այլևս պիսիկ չէ։ Ես կշատացնեմ քո տրտմությունը և ցավով երեխաներ կծնես։ Քո ցանկությունը կլինի քո ամուսնու հանդեպ, և նա կիշխի քեզ վրա։ Անիցված է երկիրը քո պատճառով։ Երեսիդ քրտինքով կուտես քո հացը մինչև ետ դառնաս դեպի երկիրը,
Որովհետև այդտեղից ես առնվել, որովհետև հող ես դու, և հող էլ կդառնաս։ Մենք կորցրեցինք Եդեմը։ Հիմա ինչ է լինելու։ Այս պատմությունը դեռ չի ավարտվել, որովհետև ես ծրագրեր ունեմ ձեզ համար, ասում է Տերը։ Այս ծրագրերը բարի են և ոչ թե չար, որդան ձեզ ապագա և հույս։ Եվ այսպես սկսվում է իմ իշխանությունը երկրի վրա։ Այ քեզ բան, հիմա ինչ եմ անելու։ Ավոշ, պրոֆեսոր Քվանտումը տուն եկավ։ Քրիստոֆեր, աստված իմ, այս ինչ է կատարվել այստեղ։ Հայդիկ, ես չեմ արդարանում, ես մտա լաբորատորիա, թեև դու ասացիր, որ չմտնեմ, և ես տեսա այդ ռեակտիվ սարքը, և… Որդիս, դու մարդ ես, և երբեմն մենք չենք հետևում կանոններին, նույնիսկ իմանալով, որ դա սխալ է։ Հայդիկ, ներողություն, դու դեռ ինձ սիրում ես։ Ես միշտ սիրելու եմ քեզ, սակայն երբ գիտակցելով անհնազանդվում ես, պետք է կրես հետևանքները։ Հաջորդ ամիս դու գնումների չես գնա ընկերներիդ հետ, և ոչ էլ այգի սքեյթ քշելու։ Դու նույնպես պետք է մաքրես լաբորատորիան, նոր լամպ գնես, նոր օքեսատորը, լվանաս պատուհանները։ Չանհանգստանաս, Քրիս, ես մեկ վարկյանում կանեմ ամեն ինչ։ Գիզմո! Սիրտ իմ սուր, որ ծառայեմ իշքեր։